Զայրացած ամբոխը ցեխ ու կեղտոտ հայհոյանքներ է նետել Իսպանիայի թագավոր Ֆելիպե 6-րդի և նրա շքախմբի ուղությամբ։ Մարդասպաններ բղավել են ողբերգական ջրհեղեղը վերապրած ցեխակոլոլ մարդիկ։ Թագավորի թիկնապահներն ու ոստիկանները միապետին փորձել են խլել անզորությունից չարացած աղետյալների ձեռքերից։ Ֆելիպե 6-րդին ցեխագնդերի, քարերի, փայտի կտորների հարվածներից հազիվ են պաշտպանել հովանոցներով։ Վալենսիայի շրջանի Պայպորտա բնակավայրը, ուր կիրակի այցելել էր թագավորը, կնոջ թագուհի Լետիսիայի և վարչապետ Պեդրո Սանչեսի հետ, ամենամեծ կորուստներն ունի աղետի պատճառով։ Նահատակ քաղաք են անվանում 25,000 բնակչությամբ այս համայնքը։ Հավատալու բան չի, վտանգի մասին իմացվել է ու ոչ ոք ոչինչ չի արել աղետից խուսափելու համար։ Իսպանիայի կառավարությունը հայտարարել էր, թե ջրհեղեղի մասին բնակչությանը նախազգուշացնելը տեղական իշխանությունների պարտականությունն է։ Վալենսիայի իշխանություններն էլ արդարացել էին, թե իրենց ունեցած տեղեկության հիման վրա գործել են այնպես, ինչպես կարողացել են։ Մարդիկ բողոքել են, որ հիմա էլ փրկարարական աշխատանքն է վատ կազմակերպվում, դեռ դիակներ կան ավտոտնակներում, նրանք թագավորին խնդրել են օգնել իրենց, խեղդվում են հուսահատության մեջ։ Ֆրանսպրեսի հաղորդմամբ ժողովրդական զայրույթի հիմնական թիրախը եղել է ոչ թե թագավորական զույգը, այլ գործադիր իշխանությունը, վարչապետը և Վալենսիայի շրջանային ղեկավարությունը։ Հենց նրանց ներկայությունն է հունից անել Պայպորտայի բնակիչներին։ Նրանց հետ, մինչև գրքերի թեժանալը, թագավորն ու թագուհին գրկախառնվել են արցունքոտ աչքերով ու ցեխոտ երեսներով։ Միապետն ու նրա կինը ստիպված են եղել ժամանակից շուտ ավարտել այցը։ Իսկ վարչապետ Սանչեսին անվտանգության աշխատակիցները դեպքի վայրից շտապ հեռացրել են քաոսի սկսվելուց անմիջապես հետո։ Ինչպես կարող են այդ մարդիկ զայրացած չլինել, կարեկցանքով ասել է թագուհի Լետիսիան լրագրողներին։ Ավելի քան 200 կյանք խլած ջրհեղեղից 4 օր անց Վալենսիայի բնակիչները SMS հաղորդագրություններ են ստացել, տեղատարապ անձրևներ են նորից սպասվում։